28-ամյա Ռոման Միրզոյանը համագյուղացի 3 երիտասարդի հետ մայրաքաղաքից սովորականի նման գնում էր Հայրենի Դարակերտ գյուղ, բայց այս անգամ ուղևորությունը կիսատ մնաց։ Պատճառը եղանակային պայմանները չէին, նրանք հայտնվեցին իրենց համար անցանկալի տեղում, ամենաանցանկալի կարգավիճակով։ Վահան կանխարգելիչ միջոցառման շրջանակներում ոստիկանության Չարբախի բաժանմունքի և ճանապարհային ոստիկանության ծառայողները նոյեմբերի 7-ին ժամը 1:40-ին Արարատյան փողոցում կանգնեցրեցին ու խուզարկեցին Ռոմանի Մերսեդեսը, որի բեռնախցիկից հայտնաբերվեց 40 գրամ կանեպանման զանգված, իսկ ինքն ու իր ուղևորները բերմայի ենթարկվեցին։ Ցորն է ցանը, գնացին սլուժի բերան, էլի, մեր կողքի յուղ։ Հագնացի, որ բացեմ, ընդ տեսա, ճուղը տեսա, ասենք պոգեցի, գցեցի, ցելավունի մեջ բերեցի տուն։ Տուն չէ, հայատ բերեցի, գցեցի ավտո մեջ ու մորած աղբեր, ու ավտոյով հելի գնացել եմ, ես կոմ մենքոմ, ասենք հաղաքիմ գնացել եմ, չեմ իմացել, ասենք որ մեջնա։ Հետո որ կայնեցին, ասենք բագաժնիկը բացի, արխային բացեցի ես, ասենք բավշը չեմ էլ հիշել, էլ որ մեջը բան կա։ Հայտնաբերվածն ուղարկվել է դատաքիմիական փորձաքննության, կատարվում է հետաքննություն։ Գյումրիի Մուշ թաղամասի բնակիչ 40-ամյա Ալեքսանդր Մանուկյանն աշխատում էր Կոտայքի մարզի Պրոշյան գյուղում գտնվող Պեմզաբլոկի արտադրամասում։ Ինչպես ասում են, գլուխը կախ աշխատում էր, լավ էլ հարաբերությունների մեջ էր գործատուի հետ, այնքան լավ, որ հոկտեմբերի 8-ի երեկոյան, երբ հերթական անգամ տնօրինության հետ խնջույքի սեղանի շուրջն էին հավաքվել, որոշել էր առանց տիրոջը հարցնելու վերցնել տնօրենի Մերսեդեսն ու գնալ Երևան, թորնիկին տեսնելու, բայց տեղ չէր հասել։ Ճանապարհին վթարի էր ենթարկվել, մեքենայի տիրոջը պատճառելով շուրջ 1.5 միլիոն դրամի վնաս։ Ջարդված մեքենան թողել էր ճանապարհին ու մեկնել Սյունիքի մարզի Դաստակերտավան։ Այստեղ էլ երկար մնալ չհաջողվեց։ Նոյեմբերի 6-ին ժամը 17-ին ոստիկանության Նայիրիի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները բերման ենթարկեցին նրան։ Ոստիկանության բաժնում Ալեքսանդր Մանուկյանը խոստովանեց մեղքը։ Ձեռնարկված միջոցառումներով պարզվել է նաև, որ նա հոկտեմբերին ձեռնարկության տարածքից գողացել ու 25,000 դրամով վաճառել է 3 էլեկտրաշարժիչ և 1 շաղախիչ։ Ալեքսանդր Մանուկյանը ստորագրությամբ բաց է թողնվել։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 7-ից 8-ը Հանրապետությունում արձանագրված գողության 8 դեպքից բացահայտվել է 4-ը, իսկ մարմնական վնասվածք հասցնելու 7 և խարդախության 3 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է խարդախության 1, մարմնական վնասվածք հասցնելու և գողության 2 ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, 11 մարդ ստացել է տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Նոյեմբերի 6-ին ժամը 16-ի սահմաններում Երևան Արմավիր ճանապարհի 35-րդ կիլոմետրին իրար են բախվել Mercedes-Benz և VAZ-21011 մակնիշի 2 ավտոմեքենաներ։ Առաջին VAZ-21011-ի ուղևորուհին մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Կատարվում է քննություն։ Նոյեմբերի 8-ին ժամը 8:30-ի սահմաններում Սևան Մարտունի գետապ ճանապարհի 52-րդ կիլոմետրին UAZ-3303 մակնիշի ավտոմեքենա է բախվել VAZ-2109 մակնիշի ավտոմեքենայի։ VAZ-2109-ի վարորդը տեղում մահացել է, իսկ ուղևորուհին մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Կատարվում է քննություն։ Այսօր առավոտյան ժամը 7:30-ի սահմաններում Թբիլիսյան Խճուղում գազել մակնիշի բեռնատար մեքենան, խախտելով ճանապարհային երթևեկության կանոնները, բախվել է Audi մակնիշի ավտոմեքենայի։ Բախման հետևանքով գազելը շուռ է եկել։ Զոհեր և վիրավորներ չկան։Ոստիկանության Կոտայքի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Ապովյան քաղաքի Զինավան 3 շենքի 3-րդ բնակարանի բնակիչ 1932 թվականին ծնված Գուրգեն Մելքոնյանը, որը նոյեմբերի 1-ին տանից դուրս է եկել և այլևս չի վերադարձել։ Մելքոմյանը ունի հիշողության մասնակի կորուստ։ Գուրգեն Մելքոմյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողները կարող են դիմել ոստիկանության Կոտայքի բաժին կամ զանգահարել 59-06-14-02-22-22-02 կամ 102 հեռախոսահամարներով։